խոսքը, որ պետք է խոսեմ ձեզ հետ, ես վերնագրել եմ հետևյալ կերպ. փակ դռների ներսում։ Մեր կյանքի մեջ տարբեր իրավիճակներում մենք մեր կյանքում փակում կամ բացում ենք դռներ, եւ այդ դռները շատ անգամներ երկու ազդեցությունից են փակվում, եւ երբ որ կարդում ենք Աստծո խոսքը, մենք հայտնաբերում ենք երկու իրավիճակներ, որի մեջ մեր կյանքում դռներ է փակվում, եւ դրա հեղինակը կամ մենք ենք ստիպված լինելով փակելու այդ դռները ինչ որ ազդեցությունների ներքո, կամ էլ դա Աստծո կամքն է եւ մենք հնազանդվում ենք դրան, որպեսզի փակենք այդ դռները։ Եվ առաջի իրավիճակը, երբ որ մենք կարդում ենք Աստծո խոսքի մեջ, տեսնում ենք, որ առաջի իրավիճակի մեջ մենք փակում ենք դռներն այն ժամանակ, երբ որ կա ազդեցություն բացասական, որը մեր կյանքում ստիպում է, որպեսզի մեր կյանքում դռներ փակվեն։ Եվ երբ որ այդ դռները փակվում են, այդ դռներից ներս այդքան էլ հաճելի իրավիճակ չի տեղի ունենում։ Մեր ներսում մի ուրիշ բան է կատարվում, որը այդքան էլ հաճելի չի, որը այդքան էլ Աստծո կամքը չի, եւ նա չի ուզում, որ քո ներսում այդ իրավիճակը տիրի։ Քո այդ փակ դռնից ներս նա ուզում է մեկ այլ բան տեսնի, բայց կան ազդեցություններ, որ գալիս են մեր կյանքերի վրա, եւ մենք դրանից ելնելով փակում ենք այդ դռները, եւ այն ինչ որ տիրում է մեր ներսում, սկսում ենք դրանով ապրել։ Եվ երբ որ կարդում ենք Առակաց գրքի 29-րդ գլխի 25 խոսքը, Առակացի հեղինակն ասում է. վախը մարդուն որոգայթի մեջ ակցում։ Եվ առաջի բացասական ազդեցությունը, որ մեր կյանքի մեջ դուռ է փակում եւ սկսում է մեր կյանքի մեջ տիրել, դա վախն է։ Եվ երբ որ վախը գալիս է մեր կյանքի մեջ եւ մենք փակում ենք այդ դռները մեր կյանքում, վախը սկսում է մեր ներսում բերել բաներ, որոնք ազդեցություններ, իրավիճակներ, որոնք Աստված չի կամենում, որ քո ներսում այդպես էլ լինի։ Եվ առաջի բանը այս կետի մեջ, որ առանձնացրել եմ, հետևյալն է. փակ դռների ներսում տագնապ ու անխաղաղություն է լինում։ Երբ որ վախը գալիս է, մեր կյանքի մեջ տագնապներ առաջանում, մեր կյանքի մեջ անխաղաղություն է բարձրանում։ Եվ երբ որ կարդում ենք Հովհաննեսի ավետարանի գիրքը, տեսնում ենք, երբ որ Հիսուսը խաչվեց, աշակերտները խաչելությունից հետո ասում է մի վայրի մեջ էին հավաքված։ Դրանից մի փոքր առաջ որոշ աշակերտներ հանդիպում էին ունեցել հարուցյալ Հիսուսին, որոշները ճանաչել էին, որոշները չէ, հետո Հիսուսը նրանց հայտնվել էր, ցույց էր տվել իր էությունը, իր ինքնությունը, որ ինքը հարուցյալ Հիսուսն է, եւ ասում են նրանք բոլորը եկել էին այդ վայրի մեջ եւ փակվել էին։ Եվ երբ որ կարդում ենք 20-րդ գլխի 19-րդ խոսքը, ասում է նույն օրը, այսինքն այն օրը, որ Հիսուսը որոշ աշակերտների հայտնվեց եւ իր ինքնությունը ցույց տվեց, ասում է նույն օրը շաբաթվա առաջին օրվա երեկոյան, երբ հրյաների վախից աշակերտները հավաքվել էին մեկտեղ եւ դռները փակել։ Գիտեք, մեր կյանքում էլ կան վախեր, որոնք ինչ որ ազդեցություններից գալիս են, ինչ որ մեկերի ազդեցություններից գալիս են, եւ մենք ելնելով այդ ամեն ինչից գնում ենք միտեղ փակվում ենք եւ փակում ենք մեր դռները, որpիսի հանկարծ դրա ազդեցությունը մեզ չմոտենա, որpիսի հանկարծ մենք չվնասվենք դրանցից։ Եվ փոխանակ մենք կանչենք Տիրոջը, աշակերտները տեսել էին Հիսուսին, նրանք հանդիպում էին ունեցել նրան, բայց վազել էին տների մի վայրի մեջ եւ փակել էին դռները, որ որևիցե մեկը չգա այդտեղ։ Գիտեք, մենք էլ գիտենք Հիսուս հարություն առ, ամեն։ Մեր Տերը հարուցյալ Աստված է։ Բայց ինչ-ինչ պատճառներով մտնում ենք ներս եւ փակվում ենք։ Փոխանակ փնտրենք նրան, փոխանակ գնանք դեպի նա, մենք փակվում ենք, որովհետև վախենում ենք։ Ումից? Մարդկանցից։ Ումից? Ինչ որ մեկերից, ինչ որ իրողություններից, ինչ որ ազդող երևույթներից, ինչ որ ավելի մեծ թվացող բաներից։ Եվ փակվում ենք, ու այդ վախը սկսում է տիրել մեր ներսում, եւ այդ վախը մեր մեջ բերում է տագնապ։ Մեր ապագայի հանդեպ, մեր ընթացքի հանդեպ, մեր գործողությունների հանդեպ, մեր ծառայությունների հանդեպ, որն էր Հիսուսի կամքը, որն էր Հիսուսի ուսուցումը նրան կենդանության ժամանակ։
Գնացեք աշխարհին քարոզեք, ամեն։ Նա սովորեցնում էր աշխարհին քարոզել, նա սովորեցնում էր դևերին հրամայել եւ դուրս գալ, նա սովորեցնում էր բժշկություններ անել, բայց աշակերտները մտել էին մի վայրի մեջ, փակվել էին, որովհետեւ վախենում էին հրյաներից, որովհետեւ վախենում էին ինչ-որ մեկերից։ Եվ այն ինչ-որ Աստծո կամքն էր, նրանք դա չէին փնտրում կատարել, որովհետեւ վախը տիրել էր իրանց կյանքի մեջ։ Եվ երբ որ Աստծո խոսքը կարդում ենք, ասում է, նրանք երբ որ հավաքված էին հրյաների վախից եւ դուռը փակ էր, Հիսուսը հայտնվեց նրանց մեջտեղում։ Կանգնեց նրանց մեջտեղում։ Գիտեք, սիրելիներս, երբ որ մենք փակված ենք, երբ որ մեր դռները փակ են դեպի Աստված եւ այն իրողությունը եւ այն կամքը, որ նա ունի, այն ինչ որ նա մեզ առաջարկել է, այն ինչ որ նա մեզ հրահանգել է, որ անենք, եւ մեր ներսում կա անխաղաղություններ, Աստված չի ուզում դու այդպես մնաս, եւ նա պատրաստ է գա եւ քո մեջտեղում կանգնել, քո առաջ կանգնել, ինչի համար։ Նա ունի մեկ նպատակ՝ քո կյանքում խաղաղություն բերելու։ Եվ երբ որ Հիսուս կանգնեց նրանց մեջտեղ, Աստծո խոսքն ասում է, առաջի բանը, որ նա ասեց խաղաղություն ձեզ։ Աստված քո ամեն տագնապներին այսօր ասում է խաղաղություն։ Եվ ես այսօր ուզում եմ ամեն մեկիդ կյանքի մեջ հռչակել Աստծո խաղաղությունը։ Չգիտեմ դու ինչ տագնապ ունես այսօր քո մեջ, ինչ վախեր կան քո մեջ, քո առողջության հետ կապված, քո աշխատանքի հետ կապված, քո ապագայի հետ կապված, քո սերնդի, քո երեխաների ապագայի հետ կապված, քո ծառայությունների հետ կապված, չգիտեմ, գուցե մարդիկ կա ձեր փրկության հետ կապված տագնապներ ունեք։ Ես այսօր ուզում եմ հռչակեմ քո կյանքի մեջ եւ քո այդ տագնապների մեջ Հիսուսի խաղաղությունը։ Եվ ուզում եմ ասեմ, մի վախեցիր, որովհետև նա հարուցյալ Քրիստոսն է։ Եվ նա այսօր գալիս է, որպիսի քո ներսից, քո փակ դռների ներսից ցրի այդ վախը եւ բացի այդ դուռը, որպիսի ինքը ներս մտնի, բացի այդ դուռը, որպիսի դու դուրս գաս եւ գնաս կատարելու այն կամքը, որ նա հռչակել է քո համար, որ նա ունի քո համար, որ նա փոխանցել է քեզ, որպիսի դու դա անես եւ լինես այդպիսին։ Ամեն։ Երկրորդ բանը, որ տեսնում ենք, վախի պատճառով աշակերտները փախել էին Աստծո կամքից։ Այն վախը, որ կար այդ սենյակի մեջ, նա ուներ նախատիպը։ Նրանք փախել էին Գեթսեմանից եւ Գողգոթայից։ Եվ այդ վախը բերել էին այդ սրահի մեջ։ Երբ որ մարդու կյանքի մեջ գալիս է վախը, նա Աստծո կամքի հանդեպ փակում է դռները։ Գիտեք, Պետրոսը, երբ որ Գեթսեմանում եկան Հիսուսին բռնելու, նա ուզում էր Աստծո կամքին հակադրվեր։ Սուրը հանեց, որպիսի Հիսուսին պաշտպանի։ Գիտեք, Հիսուսը դրա կարիքը չուներ։ Աստված մեր պաշտպանության կարիքը չունի։ Եվ շատ անգամներ մենք ուզում ենք Աստծո կամքի հակառակ ինչ-որ բաներ գործադրել, ինչ-որ զորություններ բարձրացնել, բայց Աստված ուզում է մեկ այլ գործողություն կատարի, մեկ այլ բան անի, որը իր կամքի մեջ է, որը ավելի կատարյալն է, որը ավելի լավն է։ Եվ Աստծո կամքը Հիսուսի Գեթսեմանում գտնվելն էր, Գեթսեմանում բռնվելն էր եւ Գողգոթայի խաչի վրա մահանալն էր։ Բայց աշակերտները, երբ որ տեսան այս ամենը, գուցե իրանց մեջ, իրանց հասկացողության մեջ մի բան փոխվեց։ Սա այն Հիսուսը չէր, որին մենք պատկերացնում ենք, ու թողեցին ու փախան։ Երբ որ նրանք փախան, նրանց սրտերի մեջ Աստծո կամքի հանդեպ գուցե դռներ փակվեցին, եւ նրանք սկսեցին վախենալ ու թողնել գնալ։ Եվ միայն Հովհաննեսն էր, որ մնաց այդտեղ եւ Գողգոթայի խաչի մոտ կանգնած էր, եւ նա էր, որ լսեց Հիսուսի կատարվեցավը։ Երբ որ մենք մեր սրտի դռները բացում ենք Աստծո կամքի համար, մենք կլսենք նրա կատարվեցավը, նրա հաղթական հռչակումը մեր կյանքում։ Բայց երբ որ մենք վախի պատճառով թողնում եւ փախնում ենք Աստծո կամքից, մենք չենք կարող տեսնել եւ լսել այն իրողությունը, որ երկինքը հռչակում է, որ Աստծո որդին հռչակում է այսօր քո կյանքի մեջ, իմ կյանքի մեջ։ Ամեն։
Դրա համար ուզում եմ, որ այսօր չփախնես վախի պատճառով, որևիցե վախ այսօր քո վրա ազդեցություն չունենա Աստծո կամքից փախնելու, Գեթսեմանից եւ Գողգոթայից փախնելու։ Ես ուզում եմ, որպեսզի այսօր դու ամեն մեկդ կանգնեք այդ Գողգոթայի խաչի առաջ եւ լսեք նրա հռչակումը, որ քո կյանքում կատարված է հաղթանակ։ Քո վախերի վրա կատարված է հաղթանակ, քո իրադարձությունների, քո իրողությունների վրա, քո ապագայի համար կատարված է հաղթական դրոշմը, բարձրացված է հաղթության դրոշը Քրիստոսի կողմից, ամեն։ Այսօր թող քո կյանքում Հիսուսի կատարվեցավը բարձրանա, իմ հռչակումն է, իմ խոսքն է եւ սա Աստծո կամքն է, որ դու լսես։ Հովհաննեսը լսեց, որ Հիսուսը հռչակեց, որ կատարվեց, բայց մնացած 11-ը չլսեցին, որովհետև փախել էին։ Այսօր կուզեմ դու թեկուզ այստեղ նստած ես, քո մտքերը որևիցե բանից վախելով, որևիցե հոգսերից ծանրաբեռնված, Աստծո ներկայությունից եւ կամքից չփախնի, որ լսես, թե ինչ ասում Աստված այսօր քեզ այս վայրի մեջ։ Ես վստահ եմ այսօր ամեն մեկիդ հետ հիմա Սուրբ Հոգին խոսում է, եւ եթե դու պատրաստ լինես լսելու, նա կխոսի եւ քո կյանքի մեջ հաղթական հռչակումներ կբարձրացնի։ Ես տեղյակ չեմ ձեր որևիցե մեկի իրադարձությանը եւ թե ինչա ձեր ներսում կատարվում, բայց Աստծո Հոգին գիտի ձեր ամեն մեկի ներսը։ Եվ նա այսօր պատրաստ է քո ներսում կատարվող փոթորիկների վրա խոսել հանդարտություն, քո ներսում առաջացած վախերի վրա եւ տագնապների վրա խոսել խաղաղություն եւ քո տկարությունների ու ձախողումների վրա խոսել հաղթանակ եւ հռչակել, որ նրա կամքը կատարված է քո կյանքում։ Վախը փակում է մեր առաջ գերբնականի մոտենալու, գերբնականն ընդունելու դռները մեր կյանքում։ Երբ որ Հիսուսը սովորեցնելուց հետո բարձացավ Սարը հոր հետ հանդիպման, աշակերտները նստեցին նավը եւ լճի այս կողմից պետք է անցնեին մյուս կողմ։ Եվ ասում է կեսգիշերվա ժամին Հիսուսը լճի վրայով, ալիքների, փոթորիկների վրայով քայլելով գնում էր։ Եվ երբ որ աշակերտները նավի մեջից տեսան, նրանք Աստծո խոսքն ասում է կարծեցին, թե ուրվական է եւ վախից սկսեցին գոռալ։ Գիտեք, սիրելիներ, շատ անգամ Աստծո ներկայությունը գալիս է մեր կողքով, մեր փոթորիկների մեջով, մեր փոթորիկների վրայով մոտենա մեզ, եւ մենք այդ ներկայությունը տեսնելով շատ անգամներ կարծում ենք, որ դա ուրվական է, դա աստվածային չի, վախենում ենք եւ սկսում ենք աղաղակել։ Բայց այս պարագայում նույնպես Աստծո խոսքն ասում է, Հիսուսը երբ որ տեսավ, որ նրանք աղաղակում են, վախից աղաղակում են, ինչ ասեց. խաղաղություն ձեզ, մի վախեցեք, ես եմ։ Երբ որ քո ներսի վախերը կփակեն այդ դուռը, որպեսզի դու ընդունես Քրիստոսի գերբնական ներկայությունը քո կյանքի մեջ, դու Պետրոսի նման համարձակություն ձեռք բեր, ասելու Տեր, եթե դու ես, ասա ես գամ դեպի քեզ։ Ոչ թե Պետրոսը չասեց Տեր, եթե դու ես, արի մեր նավակ, ավելի մոտեցի, այլ Պետրոսն ասեց Տեր, եթե դու ես, ասա ես գամ քո մոտ։ Սիրելիս, մենք շատ անգամներ աղոթում ենք Տեր, արի իմ կյանքի մեջ։ Նա կարող է գա քո կյանքի մեջ, բայց արդյոք դու համարձակություն ձեռք կբերես վախերիդ ալիքների վրայով քայլել դեպի նա, թե չէ։ Եվ երբ որ դու համարձակություն ձեռք կբերես խնդրելու Տիրոջը, Տեր, ասա ես գամ քո մոտ, նա կասի արի։ Հովիվ Կարենը այս մասին հրաշալի պատգամ ա տվել, եթե չեք լսել, մտեք նորից մեր կայք եւ լսեք։ Թույլ տուր Աստված այսօր խոսի քո հետ եւ կանչի դեպի իրան։ Որովհետև երբ որ նա կկանչի, դու քո վախի ալիքների վրայով, փոթորիկների վրայով կգնաս նավից դեպի Քրիստոսը։ Քո նավը քո սահմանը չի լինի, նավի դռները փակված չի լինի քո առաջ, դու կքայլես այդ ալիքների վրայով Հիսուսի մոտ գնալու։ Երբ որ դու կմոտենաս դեպի Հիսուսը, նա կմոտենա դեպի քեզ,
որպիսի այն ինչ որ ունի քո համար բերի քո կյանքի մեջ, ցույց տալու այն գերբնական զորությունը, որ ունի քո համար պատրաստած, որ այո ոչ միայն ինքը, այլ դու էլ որպես իր զորությունը կրող կարող ես քայլել փոթորիկների եւ ալիքների վրայով։ Դու Աստծո որդի ես, դու կարող ես Աստծո նման քայլել փոթորիկների վրայով։ Հիսուսի նպատակը Պետրոսի եւ մնացած աշակերտների համար ուղղակի գերբնական ինչ որ զորություն ցույց տալը չէր, այլ սովորեցնելը, որ դուք իմ զավակներն եք եւ դուք ինքներդ էլ կարող եք գերբնական քայլել։ Եվ թույլ մի տուր, որպիսի վախը քո մեջից բարձրանա եւ արգելի քեզ ալիքների վրայով քայլելու։ Մի սահմանափակվիր այդ նավակի մեջ, որպես ապահովություն քեզ զգալու մեջ, որովհետեւ նավը կարող է խորտակվել, բայց երբ որ մենք վստահում ենք Տիրոջը, երբ որ մենք քայլում ենք Տիրոջ նպատակների մեջ, նրա խոսքի համաձայն քայլ ենք կատարում, մենք կարող ենք ապաստան գտնել նրա ներկայության մեջ, որովհետև առակած գրքի այդ խոսքի մեջ ասում է վախը բանտարկում է մարդուն, բայց Տիրոջը ապավինողները ապաստան են գտնում։ Գիտեք, Պետրոսը Տիրոջը ապավինեց եւ քայլ կատարեց։ Մնացած աշակերտները վախից մնացին նավակի մեջ, թեև տեսան, որ Պետրոսը քայլ կատարեց, նրանցից որևիցե մեկը քայլ չկատարեց նրա հետևից գնալու դեպի Հիսուսը։ Գուցե նրանց կյանքի մեջ այդ փոթորիկը ավելի ուժեղանար եւ նավը խորտակվեր։ Նրանք մտածում էին այդ նավի մեջ իրանք ապահով են, ինչպես մենք շատ անգամներ մտածում ենք, որ մենք այս իրավիճակի մեջ ապահով ենք, պետք չի դրանից ավել քայլ կատարել, պետք չի առաջ գնալ, պետք չի փորձել ինչ-որ բաներ։ Սիրելիս, եթե Աստված քեզ կանչում է, քայլ կատարիր, փորձիր, դուռդ բացիր եւ դուրս արի այդ վայրից։ Եվ կտեսնես, որ Աստծո զորությունը կգա քո կյանքի մեջ։ Աստծո գերբնական ներկայությունը քեզ էլ ալիքների վրայով կտանի։ Երբ որ մեր կյանքի մեջ փակվում են դռներ, այդ փակ դռների ներսում կա նաև կասկած եւ թերահավատություն։ Այդ նույն իրադարձության մեջ, երբ որ Հիսուսը առաջի անգամ հանդիպեց աշակերտներին եւ հայտնեց իրեն, խոսեց նրանց հետ, Աստծո խոսքն ասում է, այդ ժամանակ կար մեկը, որ այդտեղ չէր։ Թովմաս կոչված աշակերտը։ Եվ ասում է հաջորդ անգամ, երբ որ նրանք նորից այդ վայրի մեջ էին եւ նրանց դռները նորից փակ էին այդ վայրի մեջ, Թովմասն էլ նրանց հետ էր եւ աշակերտներն ասեցին, գիտես Թովմաս, մենք տեսանք Հիսուսին, մենք տեսանք Աստծո որդուն, հարուցյալ Քրիստոսին տեսել ենք, նա կենթանի է, նա ասեց մինչեւ մատս, մինչև ես ֆիզիկապես չշոշափեմ, մինչև ես ֆիզիկապես իմ ձեռքը չկոխեմ նրա կողը, նրա ծակված մատների այդ վերքերի մեջ, չեմ հավատա։ Սա մարդկային էությունն է։ Եվ շատ անգամներ մենք էլ մարդկայնորեն ասում ենք, մինչև չտեսնեմ, մինչև չկպնեմ, մինչև դա ինձ չհպվի, չեմ հավատա։ Գիտեք, Աստծո խոսքը հավատքի համար ասում է, հավատքը աներևույթ բաների ապացույցն է։ Երբ որ մենք ինչ-որ բան տեսնում եւ շոշափում ենք, մենք այլևս հավատքի կարիք չունենք։ Այլևս հավատալու բան չկա այդտեղ։ Երբ որ ես տեսնում եմ, որ սա թուղթ է, երբ որ ես շոշափում եմ սրան, այլևս ինձ պետք չի հավատալ, որ սա թուղթ է։ Ես սա շոշափում եմ, իմ ձեռքերով տեսնում եմ, բայց Աստծո խոսքն ասում է, որ Եբրայեցիների 11-րդ գլխի առաջի խոսքը ասում է հավատքը հուսացած բաների հաստատումը եւ աներևույթ բաների ապացույցն է։ Եվ շարունակելով 6-րդ խոսքի մեջ ասում է առանց հավատի անկարելի է Աստծուն հաճո լինել։ Մենք չենք կարող առանց հավատքի Աստծուն հաճեցնել մեր ինչ-որ բաներով, ինչ-որ կատարած գործողություններով, եթե դրա մեջ չկա հավատք, եթե դրա մեջ կա վախը, որը փակել է մեր դռները, մենք դրանով չենք կարող Աստծուն հաճեցնել, ասելու Տեր, դե մենք ապահով ենք, չենք ուզում որևիցե բան մեզ մոտենա։ Գիտեք, սիրելիներս, Հիսուսը երբ որ խոսեց աշակերտների հետ, երբ որ նրանց ուսուցանում էր, ասեց իմ անունի համար պետք է նեղություն ունենաք։ Նեղություն պիտի գրեք, բայց շարունակությունը ոգևորիչ է, շարունակությունը քաջալերող է, Հիսուսն ասեց, բայց հիշեք, ես հաղթել եմ աշխարհին։ Հիշեք, որ նա խաչի վրա, Գողգոթայի վրա հռչակեց, կատարվեց ցավը։
Սիրելիս, ինչու ես այսօր շատ անգամներ մարդկայնորեն փակում դռներդ վախի պատճառով եւ կասկածամտությունը թույլ ես տալիս գա քո կյանքի մեջ եւ ասում ես, մինչեւ չտեսնեմ սա կատարված իմ կյանքի մեջ, մինչեւ իմ աչքերը դա չտեսնի, ես չեմ հավատա։ Դրանով դու չես հաճեսնի Տիրոջը։ Եվ Հիսուսը երբ որ նույն ժամի մեջ Թովմասն ասեց, ասում է, Հիսուսը հանկարծակի նորից հայտնվեց նրանց մեջտեղում։ Եվ առաջի բանը, որ ասեց, որովհետև այդտեղ կար մեկը, որ իր կյանքի մեջ դեռևս խաղաղությունը չէր վերցրել Հիսուսի, եւ նա նորից ասեց, խաղաղություն ձեզ։ Նա նորից իր խաղաղությունը փոխանցեց, որպեսզի Թովմասի կյանքի մեջ էլ խաղաղություն գա, որովհետև նա առաջին հանդիպման ժամանակ այդտեղ չէր։ Գիտես սիրելիս, գուցե դու անցած կիրակի այս վայրի մեջ չես եղել եւ այդ ժամվա եւ այդ պահի օրհնությունները չես վայելել, այսօր Աստված նորից պատրաստ է անցած կիրակի օրվա օծությունը բերել քո կյանքի մեջ։ Գուցե դու անցած անգամ չես վայելել, երեկվա քո աղոթքի պատասխանը չես ստացել, որովհետեւ նրա առաջ չես կանգնել, դու չես եղել այդտեղ, որտեղ Հիսուսը քեզ համար խաղաղություն էր պատրաստել։ Հիսուսը պատրաստ է այսօր նորից քեզ քո համար հատուկ ասել խաղաղություն քեզ։ Նա չի զլանում նորից մոտենալ քեզ։ Եվ երբ որ խաղաղությունն ասեց, Հիսուսը չէր տեսել, Հիսուսն այդտեղ ներկա չէր, նա իր աստվածային ամենագիտությամբ գիտեր, որ Թովմասի մեջ կասկածներ կա, եւ ասեց Թովմաս, ահա իմ ձեռքերը եւ ահա իմ կողը, բեր եւ խոթիր քո ձեռքը։ Եվ Թովմասն ասեց, դու իմ Աստվածն ես եւ իմ Տերն ես։ Բայց գիտեք, Հիսուսի համար դա ոգևորիչ չէր այդքան։ Օ Թովմաս, դու ես ինչ հայտնություն առար, որովհետև Հիսուսի խոսքը սա էր. Թովմաս, տեսար դրա համար ես հավատում, երանի նրանց, որ առանց տեսնելու կհավատան։ Սիրելիս, դու երանելի ես, երբ որ ինչ որ իրականություն քո կյանքի մեջ դեռևս չտեսած, հավատում ես, որ Աստված կարող է քո կյանքի մեջ բերել։ Ինչ որ բաներ դեռևս չկատարված, դու հավատում ես, որ դրանք կարող են քեզ համար կատարվել, որովհետև նա ամենակարող Աստված է։ Գուցե այստեղ նստածներից հետ ոմանք այսօր առողջական խնդիրներ ունեք ու երկար ժամանակ դրա համար տանջվում եւ տառապում եք։ Գուցե ասում ես, մինչև ես չտեսնեմ, որ այս ձեռքս չի ցավում այլևս, գուցե ես չտեսնեմ, մինչև չտեսնեմ, որ իմ այս հիվանդությունը ինձանից գնացել է, մինչև բժիշկը չգրի, որ դու այլևս ազատված ես այս հիվանդությունից, քո էպիկրիզի մեջ չկա գրված որևիցե հիվանդության ինչ որ նշույլ, չեմ հավատա։ Սիրելիս, ուզում եմ ասեմ, դու դրա կարիքը չունես, որովհետև ամենակարող Աստծո զավակ ես, եւ նա կարող է հռչակել քո կյանքում կատարվեց։ Քո հիվանդությունն այլևս ազդեցություն չունի քո կյանքի մեջ, դու այլևս բժշկված ես նրա վերքերով։ Սա ուղղակի հավատքի բաժինն է։ Սա ուղղակի հավատքի արձագանքն է։ Եթե հավատաս, հավատացողի համար ամեն բան կարելի է։ Թույլ տուր այսօր այդ կասկածի դռները քո առաջ բացվեն, որպեսզի դու տեսնես Քրիստոսի բժշկարար զորությունը քո կյանքի մեջ։ Թույլ տուր նրա առաջ բացվեն քո դռները քո կյանքում։ Մի փակիր կասկածանքներով քո դռները եւ թույլ մի տուր կասկածը եւ տագնապը քո կյանքի մեջ փափուկ բարձ դնեն իրանց գլխի տակ։ Ամեն։ Ժամանակը սուղա, ես մի փոքր առաջ անցնեմ։ Երկրորդ իրավիճակը, երբ որ կարդում ենք, խոսեցինք առաջի իրավիճակի մասին, բացասական ազդեցությունները, որը գալիս են մեր կյանքերի վրա եւ մեր կյանքում դռներ են փակում։ Եվ իրանք էլ ներս մտնելով մեր կյանքի մեջ իրավիճակներ են բարձրացնում, որոնք այդքան էլ Տիրոջը հաճելից են եւ նրա կամքը չեն, որ քո կյանքում լինեն։ Բայց կա մի իրավիճակ, որը սա Աստծո կամքն է, եւ Աստված կամենում է, որ այդ իրավիճակներում դու ինքդ փակես դռներ, որովհետև նա է ուզում։ Եվ այդ դռներից մեկը աղոթքի դուռն է։ Աստծո խոսքը ասում է, երբ որ մտնես քո ներքին սենյակը, քո դուռդ փակիր եւ քո աղոթքը բարձրացրու դեպի Աստված։ Ամեն։ Մատթեոս ավետարան 6-րդ գլուխ 6-րդ խոսքը։ Այլ երբ որ աղոթես, մտիր քո ներքին սենյակը, փակիր դուռդ եւ ծածուկ աղոթիր քո հորը
եւ քո հայրը, որ տեսնում է ծածուկը, հայտնապես կհատուցի քեզ։ Սա Աստծո կամքն է, փակել դուռդ աշխարհի համար եւ մտնել նրա ներկայության մեջ, որտեղ նա ծածուկի մեջ կարող է խոսել քո հետ։ Երբ որ մենք աղոթքի ժամանակ մեր դռները բաց ենք թողնում, դրսից արձագանքներ կան, որ հնչում են մեր ականջներին, գալիս են մեր մտածմունքներին, եւ կա մեկը, որ գիտի բարձրաձայն խոսել, որ քեզ խանգարի։ Դրա համար Աստված ասում է, երբ որ գալիս ես իմ ներկայության մեջ, բոլոր մնացած դռները, որոնք կարող են քեզ շեղել, որոնք կարող են քեզ խանգարել, որոնց միջոցով կարող են աշխարհից ազդեցություններ գալ, փակիր այդ դռները եւ մոտեցիր ինձ, որովհետեւ այդ ժամանակ ես գիտեմ քո հետ ծածուկում, քո այդ փակ վայրի մեջ խոսել քո հետ։ Ի տարբերություն այն առաջի իրավիճակին, որի մեջ մենք փակում ենք այդ դռները, վախելով, տագնապելով, ինչ որ բաներից զգուշանալով, այստեղ Աստված ասում է, փակիր, որովհետև ես ուզում եմ քո հետ առանձնանալ։ Ես ուզում եմ, որ դու այս պահի մեջ ինձ հետ մնաս դեմ առ դեմ։ Եվ այսօր Աստծո կամքը քո համար սա է, մտիր ներսից սենյակը, փակիր այդ դուռը, որովհետև Տերը պատվիրում է։ Եվ նա կխոսի քո հետ։ Եվ նա քեզ կհատուցի։ Այն ինչ որ կարիք ունես, նա կբերի քո կյանքի մեջ։ Առաջի Հովհաննես թուղթ 4 գլուխ 18-րդ խոսքի մեջ Հովհաննես առաքյալը ասում է, սիրո մեջ վախ չկա։ Երբ որ մենք լցված ենք Աստծո սիրով, մեր կյանքից վախերը հեռանում են։ Սիրո մեջ վախ չկա։ Եվ Աստծո խոսքն ասում է, որ Աստված սեր է։ Երբ որ մենք լցված ենք սիրով, երբ որ մենք լցված ենք Աստծով, մեր մեջ վախը տեղ չունի այլևս։ Այսօր ուզում եմ, որ դու քո ներսը հրավիրես Աստծո սերը եւ խնդրես Տիրոջը, որ նրա սերը լցնի քեզ, որովհետեւ Աստծո խոսքն ասում է, սերը ամեն վախերը վանում է։ Երբ որ սերը լցվում է մեր անոթների մեջ, դրա փոխարեն տեղը պակասում է վախի համար։ Ինչքան որ այդ սերը լցվի մեր կյանքի մեջ, այնքան վախի, տագնապի եւ կասկածի հանդեպ տեղը կփոքրանա։ Մինչև այն ժամանակ, որպիսի քո ամբողջ էությունը լցված լինի Աստծո սիրով, Աստծո հանդեպ ունեցած սիրով, եւ երբ որ դու Աստծո հանդեպ ունենաս կատարյալ սերը քո կյանքի մեջ, դու այլևս չես նայի կողքից պատող վախերին, որոնք կարող են մոտենալ քեզ, այն արհավիրիքներին, փոթորիկներին, որոնք կարող են կլանել քեզ։ Դու ուղղակի սիրով կքայլես այն նպատակների մեջ, որ Աստված ունի քո համար։ Այն աշակերտները, որ որոշ ժամանակ առաջ տագնապած փակված էին, երբ որ Քրիստոսի սերը վայելեցին, լցվեցին նրա սիրով, նրանք մեկ օր դուրս եկան եւ մինչեւ իմահ Աստծո կամքը կատարեցին։ Նրանք այլևս չնայեցին հրյաների ոչ սպառնալիքին, ոչ էլ ուրիշ բաների։ Դրանից հետո էր, երբ որ Հիսուսի խաղաղությունը նրանք ընդունեցին իրենց կյանքի մեջ, Պետրոսն ու Հովհաննեսը կարողացան այդ նույն հրյաներին, նրանց մեծամեծներին ասել. ձեզ ինչ է թվում, ավելի լավ է ձեր կամքը կատարել, թե Աստծո։ Նրանք գիտեին, որ նրանք կանչված են Աստծո համար գործելու եւ Աստծո փառքի համար, եթե պետք լինի անգամ մեռնելու, եւ նրանք այլևս չվախեցան դրա համար։ Եվ երբ որ այսօր քո կյանքի մեջ այդ խաղաղությունը կգա, դու այլևս չես մտածի ոչ մի խնդրի մասին, որոնք կարող են քեզ վնասել, դու կասես ավելի լավ է Տիրոջ կամքը կատարեմ։ Բարձրյալի կամքը ավելի հաճելի է, քան իմ ցանկությունները։ Թող քո փակ դռների ներսում այսօր տիրի Տիրոջ երկյուղը եւ ոչ թե վախը, որը սարսափաբերում, որովհետեւ Առակաց գրքի 14-րդ գլուխ 27 խոսքը ասում է. Տիրոջ երկյուղը կյանքի աղբյուր է մահվան որոգայթից խույս տալու համար։
Երբ որ Տիրոջ երկյուղը գալիս է, նա մեր կյանքի մեջ բերում է հավիտենական կյանքի զորությունը։ Սպերջենն ասում է, Տիրոջ վախը մաքուր է եւ մեր սրտերից վերացնում է մեղքի հանդեպ սերը, որի վարձքը մահն է։ Երբ որ մենք Տիրոջ երկյուղը, Տիրոջ վախը թույլ ենք տալիս գա մեր կյանքերի մեջ, որը Սաղմոսի հեղինակն ասում է, որ Տիրոջ վախը սուրբ է, երբ որ այդ սուրբ վախը, այդ ակնածանքը Տիրոջ հանդեպ նրա նպատակների, նրա կամքի, նրա խոսքի, նրա հրամանների հանդեպ այդ ակնածանքը գալիս է եւ մեծանում է մեր կյանքերի մեջ, Սպերջենն ասում է, նա ազատում է մեզ մեղքի հանդեպ սիրուց, որի վախճանը մահն է։ Եթե մենք չազատվենք այդ մեղքի հանդեպ սիրուց, դրա վախճանը մահն է, բայց Աստծո կամքը մեզ համար այսօր ազատվելն է այդ մեղքի տագնապներից, նրա ազդեցություններից, որպեսզի մենք ունենանք հավիտենական կյանք։ Ամեն։ Եվ վերջի բանը, որ կասեմ, փակ դռների ներսում խոնարհվիր, աղոթիր եւ գովաբանիր։ Դանիել մարգարեության 6-րդ գլխի մեջ մենք կարդում ենք մի իրադարձություն։ Թագավորը հրովարտակ էր հրճակել, որ բացի իրեն որևիցե մեկին չերկրպագեն, որևիցե Աստծո եւ որևիցե մի բանի։ Բայց ասում է, երբ որ Դանիելը լսեց, որ այդ հրովարտակը հրճակվել է, նրա առաջի բանը, որ արեց, հետևյալն էր. գնաց իր բեռնատունը, որտեղ նրա պատուհանները բաց էին դեպի Երուսաղեմ։ Եվ ասում է, ծնկի իջավ, նա խոնարհվեց Տիրոջ առաջ եւ ասում է, աղոթք բարձրացրեց Տիրոջը եւ սկսեց գովաբանել։ Անկախ նրանից, թե ինչ հրճակում է եղել քո կյանքի շուրջ, անկախ նրանից, թե ինչ հրովարտակներ է հարձակվել, թե ինչ հարձակումներ կա քո կյանքի վրա, քո ընտանիքի վրա, քո ազգի վրա, թող քո քայլը հետևյալը լինի. կանգնես Տիրոջ առաջ խոնարհությամբ եւ Աստված գիտի խոնարհին բարձրացնել։ Աղոթք բարձրացնես դեպի Աստված, որովհետև Աստված գիտի աղոթքին պատասխանել։ Եվ գովաբանել Տիրոջը, որովհետև դրանով կփառավորես Տիրոջը։ Ամեն։ Եկեք կանգնենք Տիրոջ առաջ եւ մեր այն բոլոր դռները, որը փակվել է եւ մեր ներսում տիրող իրողությունը Աստծուն հաճելի չի եւ այդ տիրող իրողությունը վախն է, տագնապն է, կասկածամտությունն է, թերահավատությունն է։ Այսօր դրանց վրա կանչենք եւ ասենք. Տեր, ուզում եմ, որ դու գաս իմ կյանքի մեջ եւ բերես խաղաղությունդ։ Ես ուզում եմ, որպեսզի հրճակես, որ կատարվել է իմ կյանքում քո զորությունը։